ծանցան եւ ամեն բան նոր եղավ։ Աստված մեկ տարի էր մեզ իշը նորից սարկած ուժով, չգիտենք մեզ ինչ անհագեգալներ են սպասում, վատ կամ լավ, ամեն բան հնարավոր է, բայց մենք ամուր գարկած մնանք Քրիստոսին։ Ուրեմն Աստծո խոսքի մեջ հին եւ նոր մարդու մասին գաղերված, մենք գիտենք, որ սկզբում հին մարդ գոյություն չուներ, երբ որ Աստված մարդը ստեղծեց, իր մարդկերով ստեղծեց, եւ սա ամեն բան բարի է։ Ուրեմն սրբատ բան չգար, ամեն բան նոր էր, ամեն բան լավ էր, բայց հետագայում մարդը անգում ունեցավ, գիտեք, այդ պատմությունը չի պիտի պատմենք, բայց մարդը, ով պատվիրանազանց եղավ, օրինազանց եղավ, եւ մեղքը, մեղքի մեջ ընկավ, մեղքը վայրսի մեջ մտավ մեջը։ Հետագայի պատահի բոլոր սերունդը այդ մեղքով վարակվեց ինքը։ Եվ մեղք եղավ, մեղքը ացավ։ Եթե մենք կարդանք, ես այն առաջին գլխի 5-6 համարի մեջ կարդամ ես այնտեղ ձեզի, ես էլ ինչ է գրված։ Ես այն առաջին գլուխ 5-6 համարները, որ մասերդուտ վրա գրնակ զարնվիր, երբ ալ ավելի ավստամբիր։ Բոլոր գլուխը հիվանդ, գլուխը հիվանդ ասածը ալթավան է, մարդության գլուխը որպես։ Գլուխը հիվանդ ու բոլոր սիրտը մարած է, ոտքի թաթեր մինչև գլուխը, բնավ անոր վրա ողջ տեղ չմնաց, հարվածներ, վերքեր, շարավարից խոցեր գա, անոնք չգաղուցան, չգաղթեցան ու յուղով ալ չգաղուցան։ Ընդհանուր մարդու վիճակը այն է, գլխից մինչև ոտքի թաթը հիվանդ է, մեղքով վարակված։ Եվ Եսայի 43:27-ի մեջ գրված է, որ մեր նախահայրը մեղքով դրեց, այսինքն Ադամը, եւ նրա պատճառով բոլոր մարդկությունը մեղքով վարակվեց ինքը, հիվանդացավ։ Եվ մարդը սատանային գիտեք ամենը դեր, պատմությունը չի պիտի պատմենք, բոլորը սել ներգա մարդիկ ամեն դեր սատանայի իշխանության կոնտրոլի դակ են։ Այնպես որ մեղքը գնալով զարգացավ, մեղքը զարգացավ, զարգացավ, շարացավ, մինչև այսօր գիտեք ներգա մարդկությունը ինչ մագարտակով ապրում է ինքը։ Եվ սատանան ինչ արեց մարդուն, մարդուն գործազրեց իր ծրագիրը առաջ տանելու համար, եւ մարդիկ սալերային խաբվեցին եւ Աստուծ հերացան, կամաց, հին մարդը մաշեց, սալերան մաշեց, մինչեւ որ ինքը եղավ հին մարդ։ Հիմա բոլոր մարդիկ որ ալում են, որ հավատացյալները հին մարդիկ են սրանք, այն առաջվա մարդը չկա։ Նույնիսկ սալերան աշխատեց այն աստիճան, որ մարդու դիենեն էր բողոք։ Եվ Եփրեսից 8:13-ի մեջ գրված է, որ այն որ գհիմնա, գձերանա եւ գորոստի մոտ է։ Ուրեմն հիմարվա հին մարդը գձերանա եւ գորոստի մոտ է։ Ի վերջո այս մեղավոր մարդկությունը գոյություն պիտի չունենա։ Այն որ Աթորիան նստած էր, ինչ ասեց, ամեն բաները նոր կգնես, նոր պիտի անի Աստված ամեն բան։ Աստված ցույց տա, որ դիեզերքը այս ձևով շարունակվի։ Եվ 2022-ի դեմ ինքը մաշվեց, մինչև որ մեջտեղից գործվավ ինչ-որ ինքը։ Ուրեմն ինչպես սկզբից ասեցի, ես Եփեսացիս և Կողոսացիս թղթերի մեջը հին մարդու մասին է գրված, և նոր մարդու մասին է գրված,
Nikic Gazdan Transmasin destek ve inçen sıra. Te amen eder gidek. Bir Bartu Masi, bir Dör Bartu Masi. Bal skartan ke vişen. Yemez hatiz çevrot kalki dasni yot amarda. Usti zayis kesem bu derosmo vugavikyum benem vurduk. Memnal aynbes çe kalek ikbes uri şetanosnere ve kalen irenz mıtki unay mükanı meç. Darsiyal gogosatsi stertits el gartank. Usti zer yergravor antamnere spamnetsek. Բարձությունը, անսանց գիրկը, չարցանգությունը, ագահությունը, որ գրաբաշտություն է, որոնց համար Աստծո բարգությունը անհնազանդության որդիներուն վրա գուկա, որոնց մեջ ադենմը դուկալ կգալեիք, երբ անոնց մեջ կաբրեիք, բայց հիմա դուք էլ մեկտի ձգեցիք այն ամենը, բարգությունը, սրտմտությունը, չարությունը, հայությունը, անամեստ խոսքերը ձեր բերաններեն. İrar usut mizler ucek. Hin martı ir gor zerova zer vira en hanecek. Men kvari ma Yesus'i negang. Hin martı zer vira en hanecek. Vordev. Hin martı asto bargutyan arargane. Voron zamar asto bargutyuna anınazandutyan vortinerun vraye. Vori meçsaderan ner gordume. Մի երկու համարներ էլ գարտանք հին մարդու վերաբերյալ դեր Հիսուս Քրիստոսի ասում ինչպիսի մեգն է Մարգոս 7-րդ գլուխ 21 համարը մարդիկ այսպես էին ասում հրյաները իրենք շատ օրինաբայ էին իբրտե դուք ասեց Հիսուս մաշղուկը կամեք ուղդը գուլ գդակ այսինքն մեծ-մեծ մեղքերը անում էին իրենք Եվ մշգուկը, այսին փոքր մոծակի պես բաներ էսպես, ջուրը խմելու ժամանակ քամում էին, նոր էին խմում, որ փոքր անսուրբ կենդանին իրենց մեջ չմտնի ու բաղձի իրենց։ Միշտ դրանից զգուշանում էին, բայց ուղդի պես բաները գուլ էին տալիս իրենք։ Եվ Հիսուս ասում է, «Վասզի ներսեն, մարդոց սրդեն գելնեն» չար խորհուրդներ շնորհություններ բորնեգություններ սպանություններ գողություններ ագահություններ չարություններ նենգություն գիջություն չար աչք հայություն ամբարդավանություն անզգամություն այս բոլորը չար բաները ներսեն գելլե ասում է Հիսուս ու գբաղձե մարդը բայց վերաներ մտածը չէ որ գբաղձե ուրեմն հին մարդու մեջից Ելողները այս բոլոր բաներն են։ Գալատի ստուխտի մեջ էլ գարտանք 5-րդ գլուխ 19-ը համարը արդ մարմնի գործերը հին մարդու գործերը հայտնի են որոնք ասոնք են շնություն, բորնեգություն, բղձություն, գիջություն, գրաբաշտություն, գախարդություն, թշնամություններ, գրիվներ նախանցներ, բարգություններ, հագարագություններ, երկբարագություններ, բաժանումներ, չարնայվածքներ, մարդասպանություններ, գինովություններ, անարագություններ և ինչ որ ասոնց նման են։ Զորի մարդվանը ես ձեզի գզրուցեմ, ինչպես առաջվան է այլ գզրուցեի, որ այսպեսի բաներ գործողները աստու արքայությունը բիլի չժարանգեն։ Գողոսացի ստեղտի մեջ հետևյալն է ասում, գարտացի ես ձեզի դա, օքե, անցնենք առաջ ուրեմն, տեսնենք էլ ինչ բաներ կարող ենք մենք սովորել։ Սաղմոս 7-րդ գլուխը պիտի գարտամ, 11 համարը, Սաղմոս 11 համարը
Աստված արդար դադավոր է։ Ու Աստված մեղավորին ամեն օր բարգացած է։ Եթե անիգա չդառնա, իր սուրը պիտի ստրե, աղեղը լարեր ու պատրաստերը։ Ու մահու գործիքները անոր համար պատրաստերը։ Ուրեմն Աստված հին մարդուն, տեսանք իր բնավորություններով, որ Աստծո կյանքից հեռացած է, խավարացած է եւ այլն։ Եվ Աստծո բարգությունը ամեն օր մեղավորի վրա է։ Եթե անիգա չաբաշխարե, չդառնա, աղեղը լարեր ու պատրաստեր է։ Աղեղը գիտեք, արջերը լարեր է, մի գոմ թողած չի, լարեր է, մեկ ագնտարտի մեջ կարող է խփել։ Բարգացած է։ Ուրիշ մի համար էլ գարտամ, Զաքարիա առաջին գլխի 15 համարը, Զորաստերը այսպես կսեմ. Ես հանգիստ եղող ազգերուն խիստ շատ բարգացած եմ, քանզի ես քիչ բարգացա, ու անոնք չարիքը ավելցուցին։ Աստված ազգերուն խիստ շատ բարգացած է, որովհետև մարդիկ այնպես են ապրում, իբրև թե Աստված չգայի նման, ու դենք խմենք, վաղը պիտի մեռնենք։ Եվ նրանք ասում է, քիչ չարություն արին, ես քիչ բարգացա, անոնք չարությունը շատացրին։ Այսօրվա մարդիկ դեսեք ինչ աստիճանի են ասած, բահվելիք բան չգա, Աստված չի կարող բայել երբեք։ Ուրեմն Աստված բարգացած է։ Ծննդոց 6-րդ գլխի մեջ հետևյալ բաներն ենք կարդում. Եվ Տեր Աստված ասավ. Իմ հոգիս միշտ մարդու վրա պիտի չմնա, վասնզի անիգա մարմին է, բայց անոր օրերը 120 տարի ելան. Տերը երբ տեսավ, որ մարդոց չարությունը երկրի վրա կշատնար, Եվ անոնց սրդի բոլոր խորհուրդները, կաղապարները միայն չար էին ամեն օր։ Դերը երկրի վրա մարդը ստեղծելուն զղջաց, և իր սրդի մեջ տրտմեցավ, և դերը ասավ, երկրի վրային ջնջեմ մարդը զոր ստեղծեցի, մարդը մինչև անասունը, և ստողունները, և թրջունները, Վասնզի ծանոնք ստեղծելուց կզղջամ։ Կզղջամ ասածը ցավ գրեց Աստված, ցավ ունեցավ Աստված։ Մի բանը, որ եղավ, կարող էր չլներ, Աստված այդպես լինելու համար չստեղծեց։ Բայց Նոյ դերոջը առջև շնորհ կդավ։ Այս է Նոյի պատմությունը, նա իր դարուն մարդոց մեջ արդար ու կատարյալ մարդ էր։ Մարդ մներ, Նոյը, Աստծո հետ քալեց, ու երկիրը Աստծո առջև ապագանվեցավ, և երկիրը անիրավությամբ լեցվեցավ, Աստված երկրի վրա նայեցավ, ահա ապագանած էր, վասնզի երկրի վրա ամեն մարդ իր ճամփան ապագանել էր։ Ուրեմն մարդը մեղ գործելուց հետո Սուրբ Հոգին դեր հետապնդում էր մարդուն, օգնում էր մարդկանց Սուրբ Հոգին, որպեսզի նրանք ավելի օրինավոր ձևով ապրեն։ Իմ հոգիս մարդոց վրա պիտի տակը գրվածի չդիրե։ Ուրեմն Աստծո Հոգին կոնտրոլ էր անում մարդկանց, համոզում էր, խոսում էր նրանց, որ ավելի օրինավոր ապրեն, բայց հակառակ այդ բոլորին մարդը ավելի հերացավ Աստծուց, ավելի մեղքի մեջ թաթախվեցին, երտալով մաշվեցին։ Եվ իմ հոգիս միշտ մարդու վրա պիտի չմնա, և Աստծո Հոգին հերացավ, մարդիկ ավելի չարացան, Սատանան արդեն իր իշխանության դակ ուներ։ Եվ ինչ եղավ, Աստված որոշեց, որպեսզի երկիրը ջրեղով գործանի, բայց
Noye gıdav iren artar. İren et kalı omart. Yev ir ındanike. Aymes vor yergerin xerjats inke, bayc noye gıdav yev voroşet asbats inçves kartatsink, vor inke banacin şpidiyani yergire. Բայց նոյը մնաց, երգիրը ամբողջովին գործանվեց, նոյը իր ընտանիքի հետ մնաց. Հազիվ 1256 թվականին ջրեղեղ եղավ. Հազիվ էր ջրեղեղից վերջացել էին մարդիկ և սկսել էին մարդիկ շատանալ նոյի սերունդի հետևելով և մի 200 տարի իջավ հազիվ էր գնացել մարդկությունը, նորից մեծ ապստամբությամբ ապստամբեցին, սկսան Բաբելոնի աշտարակաշինությունը շինել, որը բացարձակ ապստամբություն էր Աստծո հանդեպ. Եկեք մեզի աշտարակ մշինենք, որ ձայրը միջև երկինք հաստի, մեզի անունը ստանանք և այլն, ապստամբեցին Աստծո մեջ. Ինչպես որ նույնի օրինակը հիմա ապստամբած այս աշխարհը նոր Բաբելոնն է և ինչպես այն ժամանակ Բաբելոնը ծերության արեց, հիմա էլ նույնը պիտի անի Աստված իհարկե։ Ուրեմն մարդիկ գնալով ավելի չարացան, այն աստիճան չարացան, որ Աստված որոշել էր մարդուն փրկել և ասում է Եսայի 63-րդ գլուխն է, որտեղ ասում է, «Քանզի իմ սրդիս մեջ վրեժխնդրության օր գար, ու իմ փրկասներուս տարին հասած էր, և նայեցա, բայց օգնող չգար, ու զարմացա, որ ձեռնադու եղողը չգար, ուստի իմ բազուկս ինձի համար փրկություն առավ, ու իմ բարկությունս ինձի ձեռնադու եղավ»։ Ուրեմն, Աստծո փրկասների դարին եկել էր, իմ սրդի մեծ վրեժխնդրություն կար, ասեց Աստված, փրկասների դարին հասել էր, բայց ինչ եղավ, նայեցա, բայց օգնող չգար, զարմացա, որ ձեռնդու եղողը չգար, այն ժամանակ նայեց, ջրեղեղի ժամանակ նայեց, նոյը գար, և սերունդը հետագայում շարունակվեց, այս անգամ նայեց Տերը, մեկը չգար, նոյի պես մեկն էլ չգար, նայեցա ու մեկը չգար, օգնողը չգար, զարմացա, որ ձեռնադու եղողը չգար, ուստի իմ բազուկս, որ Քրիստոս է, ինձի համար փրկություն առավ, ու իմ բարկությունս ինձի ձեռնադու եղավ։ Այս ամբողջ գլուխը, որ գա Եսայի 63-ը, Քրիստոսի աշխարհ գալը և քավության գործը գադարելը, Աստծո փրկագործության այդ բոլոր ծրագիրը գա ներկայացված է այստեղ։ Ուրեմն մի ուրիշ համար էլ գա, ուզում եմ դա էլ գարտալ, Եզեկելի մարգարեությունից է, Եզեկելի մարգարեությունը հետաքրքիր է, տեսնենք ինչի գրված այնտեղ, 22 գլուխը Եզեկելի և 30-31 համարները։ Եվ անոնցում եմ մարդը փնտրեցի, որ բարիս փշին է, ու խրամադին մեջ իմ արջևս կայնի երգրի համար, որպեսզի զանիգա չավրեմ, բայց չգտա, ուստի իմ բարգությունս անոնց վրա թափեցի, զանոնք իմ սրտմտությանս գրագովս սպարեցի, անոնց ճամփաները իրենց գլուխը դվի գսե դեր Եհովա։ Ուրեմն նույն բանն է, ինչ որ այնտեղ գարտացինք, Աստված ասում է մեկը չգա, որ միջնորդ լինի, փոխանորդ լինի իմ ու մարդկության միջև, որպեսզի ես պահեմ նրանց, բայց մեկը չգա խրամադի մեջ, իմ գողմից գայնող, ասում է, միջնորդ մեկը չգտավ, և ինչ եղավ, ուստի իմ բազուկս ինձի օգնություն առավ, և Աստծո բազուկը դա Հիսուս Քրիստոս ինքն է, ուրեմն Հիսուս Քրիստոս պիտի գարի, իմ մեջս վրեժխնդրություն կար, ասում է Աստված, և այդ վրեժխնդրությունը հին մարդու վրա էր,
հին մարդու վրա, մեղքի վրա։ Եվ պիտի ազատագրեր ինքը։ Ազատագրելու ժամանակը հասել էր։ Եվ Աստված իր որդին ղրգեց, այնպես սիրեց աշխարհը, մինչև միածին Հիսուս Քրիստոսը ղրգեց, որպեսզի ով որ հավատա նրան չգործվի, հավիտենական կյանք ունենա։ Ուրեմն Աստծո բարգությունը մարդկանց վրա է։ Ինչպես եկավ Աստծո բարգությունը մարդկանց վրա։ Գարտում ենք հետևյալը, որ Հրեոմեաթիս 6-րդ գլխի 6-ամարի մեջ, որտեղ ասում է. «Զայս գիտնանք, որ մեր հին մարդը անոր հետ խաչվեցավ, որպեսի մեղքի մարմինը փճանա»։ Ուրեմն զայս գիտնանք, որ Աստծո բարգությունը ինչպես թափվեց մեղքի վրա, Քրիստոսի խաչելությամբ։ Եվ հրակել ասում ենք, կարոզում ենք խաչել Քրիստոսը։ Քրիստոսի խաչելությամբ մեղքը դատապարտեց խաչի վրա։ Այս սա շատ կարևոր է։ Մեր հին մարդը անոր հետ խաչվեցավ, որպեսի մեղքի մարմինը փճանա, որպեսի ասկե եդև մեղքը չձարայենք։ Վասնզի, այն որ մեղքի մեռած է, մեղքի արդարացած է։ Արդ եթե մենք Քրիստոսի հետ մեռանք, կհավատանք, որ անոր հետ պիտի ապրին գալ։ Քանզի գիտենք, որ Քրիստոս մերելներեն հարություն առած լալով, նորեն չմեռնիր, այլ մահ անոր վրա իշխանություն չունի։ Վասնզի, քանի որ մեռավ մեղքի, մեռավ մեղավոր մարդու համար, մեկ անգամ, որ գենթանի է, Աստծո գենթանի է։ Զայս գիտենք, որ մեր հին մարդը անոր հետ խաչվեցավ, որ մեղքի մարմինը փճանա։ Մի քիչ սրա մասին խոսեմ, ինչ է նշանակում փճանա։ Եբրայեցի 2-րդ գլխի 13 համարի 14 համարի մեջ այսպես է գրված. «Ուստի որովհետև զանիգա մարմինին ու արյունին հաղորդ եղան, ուստի որովհետև զավակները մարմինին ու արյունին հաղորդ եղան, ինքնալ նմանապես անոնց բաժանորդ եղավ, որպեսի իր մահովը փչացնե զանիգա, որ մահվան իշխանություն ունի, այսինքն է սատանան, և ազատե զանոնք, որ մահվան վախով միշտ ծառայության մեջ կապրեն»։ Ուրեմն ինքը, քանի որ որդիները մարմինին արյունին հաղորդ եղան, ինքն էլ Հիսուս որդիներին բաժանորդ եղավ, որպեսի իր մահովը փչացնե, նույն բառն է գործածված այստեղ, իր մահովը փչացնե, ինչ է նշանակում փչացնե, փուճի հանե, ինչպես ընգույզը ջարդում ես, փուճը դուրս գալիս, չէ։ Ուրեմն Հիսուսի մահով հին մարդը դատապարտելով խաչի վրա, սատանայի գործերը մարդու վրա ունեցած իշխանությունը փուճի հանեց, բարավի հանեց, ճիշտ այնպես, ինչպես որ երբ որ մեկը մեռնի, այլևս սատանան իշխանություն չունի։ Եթե ես մեռնեմ, սատանան էլ իմ վրա իշխանություն չունի։ Սատանան իշխանություն կունենա մարդու վրա, որքան որ ժամանակ կենդանի է ինքը։ Բայց Աստված ինչ արեց, որպեսի սատանայի գործունեությունը դադարեցնի, փուճի հանի, Քրիստոսը խաչի վրա մեռավ և ասում է, հին մարդը անոր հետ խաչվեցավ, մեր հին մարդը Հիսուսի հետ խաչվեցավ, այն ժամանակ, երբ որ Հիսուս խաչվեցավ Գողգոթայի խաչի վրա, մենք այն ժամանակ մեռանք։ Մենք դրան հավատալով սատանայի ամբողջ իշխանությունը փուճի հանած կլինենք։ Դրա համար այստեղ ասեց, որ ինքն էլ նմանապես անոնց բաժանորդ եղավ Քրիստոս, որպեսի իր մահովը փչացնե զանիգա, որ մահվան իշխանություն ունի, այսինքն սատանան։ Սատանան մահվան իշխանություն ունի այնքան ժամանակ, որքան որ մարդը ողջ է, գենթանի է, բայց եթե մեռնի, այդ իշխանությունից իշխանությունը չի կարող բանեցնել։ Դրա համար էլ առաքյալը ասում է, որ այսպես դուք ձեր անձերը մեղքի մեռած սեպեցեք,
Այսինքն դուք այնպես հաշվեք, ինչպես ասված է հաշվում, որ ամբողջ հին ստեղծագործությունը Աթամը խաչի մահվան դադաբարտեց, որպեսզի հավատացյալները իրենք խաչի վրա մերած սեբեն իրենց, այդպես հաշվեն, որպեսզի դուք ձեր անձերը մեղքի մերած սեբեք, բայց Աստծո գենթանի, Հիսուս մեզ համար մերավ, եւ մենք իրեն հետ մերանք, եւ Հիսուս մեզ համար հարություն արավ, մենք էլ իրեն հետ հարություն արանք, որպեսզի այլևս մեղքին չձարայենք, հին մարդուն չձարայենք. Ուստի ալ մեղքը չթագավորեց ձեր մահկանացու մարմինին վրա, որ անոր ցանկություններուն հնազանդիք. Այստեղ ազատությունը, մեր գամքի ընդրությունը դրված է մեզի, որ եթե մենք Աթամի գետնի վրա լինենք, Սատանան մեր վրա իշխանություն կունենա, եթե մենք նոր մարդու մեջ մնանք, Սատանան մեր վրա չի կարող, մենք պիտի պահանջենք, որ մենք Քրիստոսով մերած ենք, մեր վրա ինքը իշխանություն չունի, բայց մենք Հիսուսի մեջ մնալու դիրքի մեջ պիտի մնանք, նոր մարդու մեջ պիտի մնանք. Դրա համար ասում է, դուք ձեր անձերը մերած համարեցեք, սեբեցեք. Եվ ձեր անդամները անիրավության գործիք ըլլալու մի ընձայեք մեղքի. Հիմա քանի որ մենք մերանք Հիսուսի հետ նրա խաչելությամբ, հապա ձեր անձերը Աստծո ընձայեք հիմա. Առաջ մեր մարմինի անդամները ընձայում էինք մեղքին, հին մարդուն, հիմա որպես թե մերելներից հարություն առած ձեր անդամները, մարմինի անդամները որպես նորոգված, հարություն առած, Աստծո պիտի ընձայենք. Երբեմն մենք երկու բանի վրա գաղում ենք, չէ, դրա համար է Սատանան մեր վրա բաներ է փնտրում, որպեսի մեզ ամբաստանի, մեզ իշեղի և այլն, որպեսի մերելներն ողջընծած, ընձայումը Աստծո, հին մարդու ընձայումը պիտի չլինի. Աստված հին ստեղծագործությունից մի բան չի ընդունում. Դրա համար Աբելի զոհը ընդունեց ինքը, Գայենի ընձան չընդունեց, որովհետև Աբելի զոհի մեջ արյուն կար, խոստովանություն կար, բայց Գայենը երգերի անիծյալ բդուղը բերավ, հին մարդու նվիրումը չի ընդունում Աստված երբեք. Հիմա օդար գրոններ կան, որոնք շատ նախանձավոր են իրենց կրոնին և ջանում են հնազանդվել իրենք, բայց Աստված չի կարող ընդունել, որտեղ մեկ ճամփա կա միայն, մահվան և հարության մեջից պետք է անցնենք, Քրիստոսի խաչին մասնակից պետք է լինենք, այդ հավատքը պետք է ունենանք, որպեսզի Աստված այդ նվիրումը ընդունի. Ուրեմն այստեղ բաներ կան, երեք բաներ կան, առաքյալը ասեց, գիտնալ, սեբել և ընձայել. Ուրեմն մեր սեբելը կամ Աստծո ընձայվիլը գիտնալու հիման վրա պետք է լինի. Եթե մենք գիտնալու հիմքը չունենանք, ինչի վրա պիտի մենք մերացեմենք կամ պիտի ընձայվենք. Ուրեմն առաջին հերթին պետք է որ գիտնանք. Զայց գիտնանք, որ մեր հին մարդը անոր հետ խաչվեցավ, պիտի խաչվի չէ, խաչվեցավ. Հիսուսի խաչվելը վարդապետություն չի, կատարված դեպք է, չի կարող չխաչված լինել. Ուրեմն պետք է որ գիտնանք սա, այս գիտությունը պետք է որ մենք սեփականացնենք, պետք է որ ունենանք, պետք է իմանանք, որ մեր հին մարդը նրա հետ խաչի ելավ. Հիմա երբեմն այսպես կարծում ենք, որ մենք հավատում ենք, որ Հիսուս մեզ համար խաչի ելավ, որի շնորհիվ մենք փրկություն ունեցանք. Հիսուս մեզ համար խաչվեց, բայց այդքանը չի, այդքանը չի. Գիտնալու մեջ ուրիշ բան էլ կա. Մեր հին մարդը անոր հետ խաչվեցավ. Մենք Հիսուսի հետ միասին խաչվեցանք.
Այսա պիտի չմոռանանք մենք։ Եթե ոչ, մեր նվիրումը գադարյալ չի լինի։ Զայց գիտնանք, որ մեր հին մարդը անորեդ խաչի է լավ, ուստի դու գալ ձեզ մերած սեբեցեք։ Մերած սեբելը, այսինքն մեղքի համար, աշխարհի համար, բայց Աստծո կենդանի։ Այդ լինելը գիտնալու հիման վրա պետք է լինի, քանի որ Հիսուս մեզ համար խաչվեցավ և մենք իրեն հետ խաչվեցանք, դրա հետևանքը մենք էլ մեզ պիտի ընձայենք Աստծո։ Եվ ինչպես որ առաջ մենք մարմինի անդամները մեղքին էինք ընձայում, մեղքը հին մարդն է, հին մարդու ցանկությունների հետևից էինք գնում, մեր մարմինի անդամները ում էին ծառայում, եթե ոչ հին մարդուն, հիմա մարդկանց ում են ծառայում իրենք, առանց իմանալու սատանային են ծառայում, բայց իրենք հետևում են իրենց բոլոր փափակներին, ցանկություններին և ինչ որ ուզում այն էլ անում են։ Հիմա մենք Քրիստոսին ենք, նրան ենք պատկանում։ Ուրեմն մենք տեսանք Աստծո բարգությունը ինչ եղավ, հին մարդու վրա թափվեց։ Այստեղ, եթե մենք կարդանք ամբողջությամբ Եսայի 63-ի այս համարները, որ այնտեղ ասում է, որ իմ բարգությունը ինձից ձեռնադու եղավ, և իմ բարգությունով ժողովուրդները գողեցի, զանոնք իմ սրտմտությունով գինով ծուցի ու գետինը իջեցուցի, այդ խոսքերը ամենը, որ արեց Աստված, այդ բոլորը թափվեց Հիսուսի վրա։ Եթե մեր վրա էլ նյութականապես կդարվերեդի, մենք ինչպես պիտի աշխարհայինք։ Ուրեմն Աստված Հիսուսի վրա արեց այդ բոլորը, և մենք հավատքով միանում ենք իրեն, մենք այդպես սևում ենք իրեն, որ իրեն հետ եղանք և իրեն հետ էլ հարություն առանք, որ ինչպես ասեց այստեղ առաքյալը, որ քանզի գիտենք, որ Քրիստոս մերելներին հարություն առաջացնելով նորեն չի մեռնիր, այլ մահը անոր վրա իշխանություն չունի, վասնզի քանի որ մեռավ, մեղքի համար մեռավ մեկ անգամ, և գենթանի է, Աստծո գենթանի է։ Եթե Քրիստոսի հետ հարություն արիք, վերի բաները մտածեք, ասում է առաքյալը։ Ուրեմն տեսանք, որ Աստծո բոլոր բարգությունը, դատաստանը Քրիստոսի միջոցով եղավ։ Հիմա բոլոր հին մարդիկ, որոնք Հիսուսի չեն եկել, Աստծո բարգության դակ են, այդպես ասեցինք, և մահվան ենթակա են նրանք, և իրենք լավ ավագա չունեն։ Եվ այն, որ աթորի վրա նստավ, ինչ ասեց, ահա ես ամեն արցունքները պիտի սրպեմ, և այլևս մահ պիտի չլա, ուրեմն նոր երկինք, նոր երկիրը, որ պիտի ստեղծի Աստված, ով պիտի բնակվի այդ նոր երկինքը, նոր երկրի վրա, միայն նոր ծնված հավատացյալները, նրանք, որ Քրիստոսի մասնակից եղան, նրանք պիտի մասնակցեն։ Ուրեմն իմ մեջ ես վրեժխնդրության օր, որ գար, ասում էր, չէ, վրեժխնդրությունը մարդկանց գլխին չտապեց, ամենը Քրիստոսի գլխին տապեց, ինքը դարաբանք կրեց, Եսայի 53-ը մեր մեղքերի համար ինչեր քաշեց Հիսուս, որպեսզի մենք ազատվենք։ Ուրեմն մենք այդ բաները գիտնալու պետքություն ունենք, մենք Քրիստոսի հետ խաչվեցինք մեղքի համար, մեր անձի համար, և Աստծո գենթանի ենք, որպեսզի մեր նվիրումը գադարյալ լինի։ Ուրեմն Հիսուս, երբ որ ինքը մեռավ, Աթամի համար մեռավ, Աթամի բոլոր սերունդի համար մեռավ, Աթամի բոլոր սերունդը մեռան, որպեսզի իր հարությամբ մի նոր ստեղծագործություն մեջ տեղ բերի, որպես նոր մարդ։ Ուրեմն տեսանք, հին մարդը գա, նոր մարդն էլ գա։ Նոր մարդու մասին մի քանի բաներ գարտանք, նոր մարդու մասին, Եփեսացի թուղթի մեջ,
Եպեսացիս 4-րդ գլուխը եւ 17 համարը ուստի զայս կսեմ որ 24 համարը ներողություն եւ նոր մարդը ձեր վրա հագնիկ որ աստծո պատկերին մեզ ստեղծված է արդարությունով ու ճշմարիտ սրբությունով ուրեմն ստեղծությունը մեկնի ձգեք ճշմարտություն խոսեք ամեն մեկը իր ընկերին հետ Վասնզի մենք իրարու անդամներ ենք, եթե բարգանակ մեղք մի գործեք, արևը ձեր բարգության վրա մայրը չմտնե։ Եթե անգարց բարգացար, արի տեղավ և սուրբ բարգություն էլ գա, այդ էլ գա, գիտեք, չէ, Հիսուս էլ բարգացավ, չէ, բայց նրա բարգությունը տարբեր էր իհարկե, ադելություն չէր, ուրիշ բարգություներ, սուրբ բարգություներ, նախանձով լցված բարգություներ, իր շուրջանագի նայեց մարկանց տգետության համար։ Եթե բարգանակ մեղք մի գործեք, արևը մայր չմտնի, այսինքն հաշտվեք, էդ է ուզում ասել Արաքյալը, արևը մայր մի օր չանցնի, չմնա հաջորդ օրվան, հեմիս օրվան, և էդի գշարունակվի հետո, եթե խնդիր ունեցաք, ամիջապես առաջ առնելու նայեք, որտև սատանան կխորացնի երտալով այդ բանը։ Այն, որ գողություն գներ, այլ թող չգողնա, այլ մանավանդ աղեք գործի մբարապելով, իր ձերքերով աշխատի, որպեսի կարող լա գարոտ կեղողին դալ։ Այս բոլորը որ գա, որպեսի նվիրում աստծո, որպեսի մերելներին հարություն առած, որպես նոր մարդ, Բնավ ձեր բերնեն աբագանյալ խոսմը չել է, աբա ինչ որ աղեք է, բետ եղած է շինության համար, որպեսի լսողներուն շնորդ տա, և աստո սուրբ ոգին մի դրտմեցնեք, որով դուք կնքվեցակ պրգության օրվան համար, ամեն դարնություն, բարգություն, սրտմտություն և աղաք և հայույություն վերցվի ձեզ մե ամեն չարություններով մեկտեղ, և իրարու հետ քաղցր եղեք, կթած ներելով իրարու ինչպես աստված Քրիստոսո ներեց մեզի։ Արդ աստծո նմանող եղեք, 5-րդ գլխի առաջին համարը, արդ աստծո նմանող եղեք սիրելի զավակներու մեզ, և սիրով վարվեցեք, ինչպես Քրիստոս ալ մեզ սիրեց ու իր անձը մեզի համար մատնեց, անուշահոտ պատարակ ու զոհ լալով աստծո։ 4-րդ համարի մեջ գրված է, այնպես քայլեք, ինչպես կվայլե այն կոչումին, որով կանչվեցակ, մենք ինչպես կանչվեցանք, Քրիստոսով կանչվեցանք։ Եվ աստված աստծո նպատակը այն էր, որ մենք առաջվանի նախորոշված էինք, և աստծո նպատակն էր, որպեսի իր որդուին պատկերին գերբարանագիս լինենք մենք, այսինքն նմանվենք աստծո որդուին։ Մենք այս բաներին եթե հետամուտ չլինենք, տեղ չենք հասնի, մենք պետք է հետամուտ լինենք այդ բաներին, օրեոր։